Սա է սա։ Մանիր, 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 իմը ճախարակ։ Այստեղ է դա, ու էս մարդը միշտ ասել է, իմ դարդը չի կդրվե մտնեմ ստե ձեր տունը քունելու։ Ես դրա հավեսն էլ չունեմ, ոչ էլ ցանկությունը։ Մտար, մանիր, մանիր, իմը ճախարակ։ Այդ ա։ Ուրիշ ստե բան չկա։ Մանիր, մանիր ճախարակն ա։ Բա տենում ես, ճիշտ ես ասում, կլիրս մերը ծծի էդ էջի տակի բոզի տղա։ Ոնց կարա կասնի տրնի։ Հա, այ դե հարգեցի։ Ես քո մորը քուն եմ, դու նստի, քեզի կասնուց չի լինում։ Ես քո մամային ծծցնեմ, դու նստի նայի։ Իհարկե կասնուց չի լինում, կլիրս մամա ծծի։ Էդոն թափի ձեր մամայի բերնի մեջ։ Մի բան մոռցել, հա, Համոն, էնի եկավ։ Ասեմ Կոմիտաս բոզի տղա յոթեր գրեց։ Կոմիտասում տանը տերեխուն կասնուտ ելնեմ կլերով։ Արա ղրրեցի գոջին հենց հիմա կլիրը հանել շպրտելա տանդ օջախի մեջ։ Բոզի տղա, եթե դու այսօր ինձի չխփիր, ուրեմն դու բոզիս տղան ես։ Չչոքեցիր, ուրեմն կլիրս պապա ծծի։ Անուշ արի աղբի տղա։ Ինչա գրի արա, Համոն կրա սալյարքեն տանի չոքացել։ Արի հա չոքած կարամ սալյարքեն տանեմ լցեմ մորդ պծի վրա, պապատ լզի կայֆի ցածի Կոմիտաս չոր յոթեր։ Էլի վազրատ է լավ, եկավ։ Համը ինչ տեսար եկար։ Արա քրած էի քո գոռոսը Կոմիտասի եկած յոթ։ Մետ կարաս կլիրս պապայիդ հետ դուր։ Արա լիֆտ եկար, Համո, կմնենք խաղանք, մարդիկ նվեր կգցեն։ Գնա քնե։ Մտնեմ։ Ասում գնա քնե, ասում սպասի դուրս գամ մտնեմ։ Ա դու քնողը Մի քանի քոնսի տանեմ ժաշտամ սրա մամայի վրա քաղմասա վրես կանչե։ Արի, արի։ Ոնց է Էս գանդորը քաղմասա կանչե վրես։ Մաման քունեմ, արա էս սա գյոթու բոզով է շրջապատված։ Ես ոնց հեն քունեմ զդաչի չտամ։ Դա ինչ քաղմաս ինչ պիտի գասի, խփե մտել ես։ Հա։ Այ մենը քունեմ արա։ Զորը Անգեր գյոթել եմ ելավ քտիս խփեց ժաշտամ սրա մամայի պծին։ Զորով ասում է եկեք, ես տեմ, բարով գաք։ Հա, բայց գյոթել եմ, գիտես ինչ ա, ինքը գիտե իր գարաժում ա, բայց գարաժից հելած ա, ինի գնացել ա, ջոգիր, բարի ճամփա եղեն վեց հատ ա։ Ասում գործ ա տվել վրեջ։ Հա։ Մենակ ունեմ, արա, արա դրանց որտից ես գտնում, մագնիսական դաշտ, արա, հրադարա ծծցնեմ դրանց լավը։ Հա, հեսա գյոթել եմ, հեսա մետ հայպուց եմ բռնում Երևանից բերեմ մոտս շպրտեմ, կողս պրծնեմ։ Դու չգիտես այդ ազգը մերը կունեմ, վրեքները գոռում է սա քաղմաս կլցնում։ Դե այդ ազգը հայց անգրկ ազգ չկա, որ ուզում ես իմանաս, Լյովա։ Ա դե հիմա հայ պուցն էլ քաղմասական ա, բայց դե էլի կան լավերը, համը, բայց դրանք 100-ի 100-ը տենց են։ Արա մամայի ծծցնելու պես եմ, բոս բռնող։ Օ, ես քո բոս բռնող մամայի դագաղակում եմ։ Այս սա տենց են։ Լյովա մի հատ ակնոսերը հագի կլերով տուր մոր պծին, էլի։ Համով գոզերդ ոնց են, էսի։ Մամատ լավ ա ասիս, առաջի բոզդ մամատ ա։ Ախպեր, ստե տես, համուն ա ասում, ում բլոկա բլոկ եմ գցում, մի գրեք, կունեմ ձեր լավը, մի գրեք։ Գրեցիք, բլոկ եք էտում։ Այս բոզի տղուն էր, էլի, էս Կոմիտասի եկած յոթ երեխուն որ քուն ըրեմ բլոկ արա։ Ուր է, էդի որ մեկն ա։ Ա, վերև էլի կտենաս։ Գնաց։ Կոմիտասի։ Հա՞։ Ես եմ запрос ուղարկել։ Հա, ոնց որ թե մատս կպավ։ Բանար, ինչ ջալըբ տվիր են բոզի տղուն։ Հա, բա ինչ արի, մեռնեմ քեզ։ Քնում ես դրան մամային։ Այո։ Միանշանակ։ Ինչ կարգ, ոնց ես։ Նորմալ ա, նորմալ։ Սենց ծնելով յուրենք էտում գիվիս տագնա։ Դե որ սենց 102 հոգի քեզ նայում ա, մարդա մի 1000 դրամ ուղարկեն էլի տեղ նայելի, բայց այն ազգը չի մեր մոտ, որ լավն ուզի։ Սպասի, իջնեմ ձենդ բան պալի չանեն, ախպեր։ Դիրուցը ծստա դրանց։ Բարի գիշեր։ Давай, Ազիզ։ Տարոնի մորի օբր։ Ախր գիվի սխամ չէ, որ գիվին ուղղություն ցույց տամ։ Ժաշտու վրեքները էլի ախպերական։ Ես չեմ սիրում, որ արեստավորի կողքը կանգնում են, ուղղություն են ցույց տալի։ Ասում են, «Վայ, էսի սենց արա, էնի նենց արա», արեստավորը կլուջը շպրտում, ասում է, «Դե արի դու արա, քո տիրոջն է»։ Էլ ես բերեմ մոտս, որ էդքանը գիտես դու արա։ Մի արա։ Գիվիս լավ օպտ ունի, ծծս մակրի։ Հիմի մեր կլերին այդ 100-ը, Գիվի ջան, եթե ինձ 3 հոգի ա ստե պետք, 3-ից 5 հոգի որ նա վերատալի, ասենք լայքում ա։ Այդքան բարձր ենք վրեքներս դրանց մորը կունեմ։ Տես ով ա նայեմ, զրո Մուսուլման ազգա քրֆե ու թուրք գողերա քրֆե, ջոգի։ Ատե ինձ տպում սպանում։ Այսինքն գողերը մի Facebook են նայում, ռուլի տանում, հա, համո։ Դե, դե, նայ, մեր Հայաստանի երկու գողերը, որը կան, TikTok են նայում։ Չեն նայ, զապիշների իրանց ասեն, որ եկան, մոտը զապ գրին, ինչ գրին, ատե գժված դվիժենի արի, ջոգի։ Հա, բայց այդ գողը չի ասում, ախպեր, ես ինչ կլրիս հարթակնա, համի մենք TikTok-ի հարցերով պիտի զբաղվենք, ես ինչ Ախպեր, հիմա լսի, ես բոզի տրքը որ մտելու համար, քուենի խոստված, հիմա նոնան զապիսները ղրկել ա, մոտս ա։ Հիմա տվել եմ սաղ վրացի գողերին։ Հիմա տենամ, ով ում պիտի ծծսի սրանից հետո։ Արա, այս հարթակները ախր նայ, դոգը քրփել ա, էն Մարգարյանը քրփել ա գող։ Ասենք, էսի էն հարթակնա, որ պիտի գողը դրան ուշադրություն դարձնի, ասի ինձ քրփել է, TikTok-ով ինձ քրփել է։ Բանը լավ այ ախպերի սուր ենք ասել։ Այսի կռվի փողի բազար էր հետո մամոյին զանգում ասում էին, ապե մի 40,000 դոլար աշխատում ես, ասում է, ինչ կլինի սա 40,000-ը, մի 100,000 ամսական կա մեջը, ջոգի։ Հիմա հորս կլինի հատատ գերեզմանում ծածելու եմ։ Ամենտեղ քաքը դուրս է եկել հորս սարը։ Այդ տղեկը ասում են, մենք հիմա ես աղին ճանաչում եմ որպես բոզի տղա ժուրնալիստ։ Իմ պատկերացումով, ախպեր, դաժե գող չասեմ, ինձ Արա սիստեմ պովիշենիայի մորը ծծծրա մի հատ բլոկ արա, էլի։ Եթե իրան սենց ինֆորմացիա հասնի, պրոստը պիտի ասի, ջաշ տամ ձեր վրեն, օ դուք հիվանդ չեք արա, всё, քյաստեմ։ Դաժե չի դնի, չի վերցի, այ ախպեր, էդի լուրջ չի, այ ցավը տամ։ Արա ես ասում քույնի զակազներ Հարութիկով։ Քույն, հիմա Մորը ես ծծծում եմ։ Գյորգին տունը քունելու է, Գյորգին իր տունը քունելու է։ Ծանդր տղերք են, այ ախպեր, նրանց բերնից նորու դուր Արա ասում եմ, օպար, Սամոն եկավ, Սամոն եկավ։ Թե Զապը, թե Գևորիկ ասին, արա, եթե Համոն քրֆել է, ինքը իրանա քրֆե ուրեմն։ Հա, խոսքի ասենք հիվանդ գիժ է կամ մի բան, արա, ես Հա, չեմ բա էս էլ ասին Սամոյին, քցի բագաժի տալը բուժվի։ Արա Սամոյին հորս արև, թե Զապն ու Գևորիկը էլ չեն ասել են, քցի բագաժնիկ տալը բուժի սրան։ Էշը ցելա, մեծը ցե, էշը ցելա։ Հա, բա էդ եմ ասում, մի դրա համար էդի վեգան Այդ մոդեռ ուր էլի ախպեր, կամ էլ էս բոզի տղեկին հավքի մոտից էդ։ Իրանց հետ նստել եմ, համո էդի ապիսեն արե, հասնի էդի ասենք, դաժե հնարավոր չի, որ հասնի, կվախենան հասցնեն, բայց որ հասնի էլ հրաշքով, այլ գովը պիտի ասի ձեր խելառ մորը քունը մնա, դու գժվել եք արա, էս ինչ եք բերել դայախ տալի արա, դու ապուշ չեք արա, էդ ա ասում արա գովը, ոչ թե դնի ասի, գնացեք բան, հա, ձեզ ասեք խի ա քրֆե կամ ով ա քրֆե, իա, պահո, այ սուր եք ասե արա, նրանք բան ու գործ չունեն, այ ախպեր արա։ Ալյով, լսի։ Լսի հիմա քեզի որպես քաղմասի աշխատակիցի։ Զանգում ասում եմ արա, այն բոզի տղեն, այն հորս կլիցածող են, որ ասել էր Համոյին, բանում տպել եմ, ջոգիր։ Հայաստանի լավ տղեկի գերեզման ա քրֆում, ասում են ախպեր, դե էդի բոզա քաղմասա գնացե։ Բա ժաշ տամ ձեր մամայի վրա, բա դուք որ օրվա լավ տղեն եք արա։ Համը Որ չես Հայաստանի մոդեռ տա։ Էլի, լսի, ողորմածիկ Հարութիկ ախպեր իմ հալալ զուլալ մորքուրիս տղեն ախպեր եղե։ Արա Իմ այլ Ֆրանսիայի դրոշը վրա մի վայրկյան այդ ղարի նկաները որ դա ցեղի տերեխու կլերով ցածր իր մամայի դագաղակունն Արա բարեկամի ծնունդ էր ելնում, կնունք էր ելնում, հարսանիք, հա որ ներկա էր գտնում, արա ախպեր ոնց նկարագրես դրանց, արա։ Արա դաժե բառեր չկա նկարագրես, արա դուքով խոսացող տղերք են, արա ամբողջ մեր ազգության մեջ ոչ մեկ չէր կարա դաժե մտածեր, որ ինքը թագադրված ա, ես իմ ինչ, արա կուլտուրական մի հատ համեստության տիպ արա, այ ախպեր։ Ապա ասում մեր լսի, ես չեմ կերե գողերի կողմից։ Գյոթել եմ գողերը ասել են, այ ինչ քֆուր եմ ուտում, բոս տղալ եմ, թե գողերը չեն ասել, թե լսի ուշադիր թե Զապը, թե Գևորիկը չի ասել, ասել են Համոն ինքը իրենը քրֆե Սամո շպրտի բագաժնիկ տարկցի գժանոց։ Հա, բայց գիտե տենց է պիտի անեն, ախպեր։ Ոչ թե դնեն առանց Սամոն առանց անմաց քերոպների հետ խոսալուց, էս բոզի տղա Հարութը, էս բոզի տղա Հարութը, տաճիկին ասում է ձեզի ալլախ ա քրֆե Համոն։ Բա էդի, էդի, էլ ինչ բազար է Բա էդի։ կլինես պապատ Հարութ ցեղիդ մեջ երեխա չկա մեռած, կլինես հերեցածի։ Որ այդ թուրքերի կողմից տուժված, ասում է, մեր գողականը մի հատ ա, բա ես քո գողականը ծածածնեմ, որ քո մոտ մի հատ ա, մեր երեխեքի արունը մոռացար։ Арут этот пидор, который отправил этих пидорасов, который Куэля видео отправил, таджиков, которые мусульманов отправили на меня, ախպեր. Նա մեռավ զենք հասցնելով, ախպեր, А ասենք, сейчас оправдывается, говорит, мой телефон мусора могли мусора отправлять. Այ մորդ քունը մուսարան խիա է Երևանի записները սաղ տղու էդի խոսած։ Ում է դեր ախպեր հայը կռվում, ազրբեջանցի, Да, он, братуха, он пришел, короче, с блатными, тише, Лёв. Он с блатными пришел ко мне в камеру. Блядь, я только баян достаю, мне говорят, братва, гости заходят. Зашли, мне не могли ёбнуть. Короче, какие-то в Турции грузинам подключили на связь. Всем сказал, Гамлета, блядь, никто не трогает, потому что это ТикТок, я ТикТоком мамы ебали, за меня и хорошего есть, и плохой есть. Это вора слово. А я вешал, пидор отправил таджикам удостоверение, само, который мне первый раз, у меня само проблем было. Вот само, блядь, мне спас. Отвечай, мне само спас, что они меня не убили тогда. Я того Арута маму я ебал на Аллаха варче. Այսինքն այսօր ազգություն չի ասում, հա։ Ինչ կլրիս ազգություն, արա իրանց ուզում ես Հարութի մորը թուրքը կքունի, ինքը կասի անուշ, լավ ա։ Այսինքն հիմա գողականը ազգություն չի ասում, հա, ասենք իրան չեն ասում հայ ավել։ Գողականը այդպես չի կարա լինի։ Գողականը չգիտես սովոյ ռաֆտն էր, որ ծածածնում էր թուրքերի մամային։ Չեմ ջոգում, ախպեր, ես այդ բանը։ Բա այդ Հարութի ցեղի մեջ սատկած երեխա չկա, որ թուրքը ծածածրել սատկել ա։ Ասենք չեն ասում, ախպեր, եսի գողա խոսքի եզդի ա, եսի գողա Վրաստանից էս ինչը, կամ էն ինչը, այսինքն ազգություն։ Հա, գողականների մեջ ազգություն չկա, անգե, բայց ապե հայի մեջ պիտի լինի։ Բայց ո՞նց չկա, ամո, իրանք ազգություն չունեն։ Ապե իրանք ազգություն ունեն, բայց գողականի մեջ չեն կարա Պանյատի մեջ հայերի թուրքա։ Բայց պանյատը ուրիշ է, ապե ազգությունը ուրիշ։ Հիմա ասենք, եթե մի հատ ինչ-որ, սենց ասեմ, ախպեր, զբոր ա, հավաքվել են իրանք սխոտք են, ախպեր։ Հիմա նայ, Լյով ջան, հիմա նայ, տաղավարի ձևը սենց է։ Ազգ ունի, արա, ազգ։ Ախպեր, մի վայրկյան, լսի, Սվոյ Ռաֆո որ մեռավ, Բաքվից սամոլյոտներ իջավ Հայաստան։ Այս անուն չէի տալ, 90-ականին մեռավ զենք ղրկելով, ախպեր։ Էլի բայց Լսի, ախպերս, բայց Մի կարող ասենք ես։ Գողը հպարտացել է, որ հայ զինվորի, ես գողականով չեմ նայում, որ մեկը հայ զինվորի գլուխը տշելուց գոռացել են ու ես իրանց գողերից մինչև իրանց մամային ծածածնեմ։ Ով որ մեր զինվորի գլուխը կարացել է տշի, ինչի դրա համար են տփել, կլինես դրանց մաման ծածի։ Համո, եթե սխալ ու ճիշտ են ջոգում, ախպեր, ըտե ազգությունը հասկացանք, եթե ճիշտ է, ատենց է պիտի լինի։ Իրանք հաշվի չեն առնում, դաժե հարազատ ախպոր է, բայց իրանք ազգություն ունեն, ախպեր, որ չեն ասում, Ախպեր, հասկացա, բա հիմա լուբոյ, լուբոյ, հիմա ապե ինձի գողերը չեն տփել, որ ձեր մեջ սխալ կարծիք չլինի, ինձի չի տփել, ոչ Գևորգ Օշականցի, Գևորգը ու բանը Սամոյին ասել են զապը, ասել են էսի գժվել արա, տարեք շպրտեք գժանոց թող բուժվի, ջոգի։ Ինձ խփել են մուսուլմանները, իմ խաչին խփել ա մուսուլմանը քացով, Հարութի պադաչով, որը քույենի հետ, հետո Նոնայի հետի զապիսները, Նոնան թափեց բերնի մեջ, ասեց, ես այս քեզ համոյի օրն եմ գցելու, Նոնան ասեց՝ պուցս պիտի ուտես, զապիսները մոտս ա։